Kızız, iyi olsun kankam. Normal alasın. Ben kuporsam anradarını alayım. Neracakan huskum mi? Kani harceri. İnç pesenk motel. Aystari, inç artsunk nerovenk. Pakum aystari. Ustayucan, ampopiçe. Tarva aramov. Da, ampotangucan harceri kalınen. Tantesakan. Արցախի հետ կապված եւ այլն։ Բայց շատ կարճ, ուղղակի ֆիքսել ինչ որ կարևոր հանգամանքներ։ Իսկ հետո եթե այս կամ այն հարցի վերաբերյալ ձեզ հետաքրքրի ավելի մանրամասնություններ, պատրաստ կլինեմ երկե այլի ֆորում մտնել այդ հարցերի մեջ։ Ուրեմն անվտանգության ոլորտում ես գնահատում եմ այս տարի Հայաստանի Հանրապետության համար կատարյալ ձախողում, քանի որ ոչ մի հարց այս տարվա ընթացքում չի բարելավվել։ Տարածքների կորուստ։ Իշխանությունները նաև ընդունում են, որ 40 քառակուսի կիլոմետրից ավելի տարածք գտնվում է հակառակորդի վերահսկողության տակ, բայց իրականում մենք չենք վերահսկում շատ ավելի մեծ տարածքներ։ Դրա մասին չեր խոսվում, ես կփորձեմ ուղղակի պարզաբանել։ Նայեք, այդ GPS-ով սահմանագծում վստահության բերեց նրան, որ ադրբեջանական զորքերը դիրքավորվել են ենթադրյալ իրենց սահմանի բերանով։ Մենք ստիպված ենք եղել առնվազն հետ քաշվել 500 մետրից միջև 1-1.5 կիլոմետր, որոշ տեղերում մի քիչ ավելի շատ։ Եվ նույնը կատարվել է ոչ միայն Վարդենիս Արաքս ամբողջ այդ հատվածում, նույնը կատարվել է նաև Նախճեվանի հատվածում դեռ միջև պատերազմը։ Դուք հիշում եք, որ բավական մեծ տարածքներ, ուղղակի մեծ տարածության վրա ադրբեջանական զորքերը առաջ են անցել։ Եվ ամբողջ այդ տարածքը իրենց դիրքերից միջև մեր դիրքերը մեր կողմից չեն վերահսկվում։ Եվ ըստ էության մենք կորցրել ենք վերահսկողությունը ոչ միայն այդ 40 քառակուսի կիլոմետրի նկատմամբ, 40-45, այլ տասապատիկ ավելի մեծ տարածքների նկատմամբ։ Սա փաստ է։ Մենք կորցրել ենք այս տարվա ընթացքում կարևորագույն ճանապարհների օգտագործման հնարավորությունը։ Շատ է խոսվել դրա մասին, չեմ մանրամասնում։ Մենք ունեցել ենք այս տարվա ընթացքում մի քանի տասնյակ զոհ, ավելի ճիշտ մոտ 36 տարբեր աղբյուրներով, կարող է տատանվել մի քիչ այս թիվը, մոտ 30 վիրավոր և ավելի քան 30 նոր ռազմագերիններ։ Տարվա ընթացքում ոչինչ չի արվել բանակի մարտունակությունը բարձրացնելու համար։ Սա իվս փաստ է։ 2-3 դիրքերի համար մարտական գործողությունների ժամանակ ունենալ 30-ից ավելի գերի խոսում է բանակում լրջագույն խնդրումների մասին։ Այդպես չի լինում։ Եվ գիտեք, սա կարելի է ինչ-որ բաներով բացատրել, և երևի հիմնական բացատրությունը կարող է լինել ուղղակի հետևյալը, որ մեր զինվորները եղել են երկրի առաջի դեմքի արտահայտության տպավորության տակ։ Հիշեցնեմ, որ հո 1 սարի համար մենք չենք պատերազմելու, հիմա քո երկիրը սարերից է բաղկացած։ Սա նույնն է, որ օրինակ արաբները ասեն, որ այս անապատի համար մենք չենք պայքարելու։ Եվ սա նաև ինչ-որտեղ հրավեր է, այսպես ասենք, էստի համեցեք է ադրբեջանցիների համար, դու ուղղակի ասում ես, որ չբնակեցված սարերի համար մենք պատրաստ չենք պատերազմել։ Եվ եթե առաջի դեմք այդպես է մտածում, ինչու ենք մենք մտածում, որ
մեր զինված ուժերի մայորը կամ պայմանագրային զինծառայողը պետք է մտածի այլ կերպ։ Սա ուղղակի բանակի մարտունակությունը կցելու լավագույն միջոցներից մեկն է։ Ոչինչ չի արվել անցած տարվա ընթացքում բանակի կորցրած, այսպես, պարազինության վերակառուցման ուղղությամբ։ Ըստ էության ոչինչ, կամ գրեթե ոչինչ։ Մինչև այսօր չի հրապարակվել զոհվածների ամբողջական թիվը։ Սա ուղղակի հայտարարություն է։ Մենք պետք է ունենայինք հուշամատյան բոլոր մարդկանց անուն ազգանուններով, իրենց կարճ կենսագրականներով։ Սա ուղղակի վերաբերմունք կլիներ ես զոհվածների նկատմամբ, իրենց ընտանիքների նկատմամբ և ընդհանրապես պետության պարտավորություններ դառնել, մինչ այսօր սա չկա և դրա պատճառով տարբեր թվեր են հնչեցնում, տարբեր մարդիկ կապված է թե ընդդիմադիր դաշտից են, թե իշխանական։ 5000, 4000, 3-8, 4.5, 7, աննորմալ է, մեկ տարի անց այս հարցը այսպիսի անորոշ վիճակում թողնելը։ Փաստ է նաև, որ բոլոր հարցումները ի դեպ ցույց են տալիս, որ մեր բնակչության 70-80%-ը լուրջ մտահոգված են անվտանգության հարցերով։ Չի կարող երկիրը նորմալ զարգանալ, եթե բնակչության 80%-ը մտածում է, որ ապրում է ոչ անվտանգ երկրում։ Սա նորմալ երևույթ չի և սա ուղղակի սրա համար պատասխանատվություն է կրում գործող իշխանությունը։ Եվ այս բոլոր հարցերով մենք ավելի վատարացված, այսպես ձևով մտնում ենք հաջորդ տարի։ Բանակի բյուջեն այնպիսինը չէ, որ մենք հույս պայպահենք, որ հաջորդ տարվա ընթացքում այս հարցերը իրենց լուծումը ստանալու են։ Անհնար է այս ռազմական բյուջեով լուծել այսպիսի հարցեր։ Հիմա հարցը կարող առաջանալ, թե ով է սրա համար պատասխանատուն։ Հետարքիր է, որ նույնիսկ չգիտես, թե ումից հարցնես, այսպես բանակի մասին է խոսքը, երեք նախարար մեկ տարվա ընթացքում։ Ոչ մեկը պիտանի չէր այդ գործի համար, բայց այնուամենայնիվ երեք պաշտպանության նախարար մեկ տարով, երկու գլխավոր շտաբի պետ մեկ տարով։ Եվ գործող շտաբի պետի մասին համառորեն լուրեր են տարածվում, որ ևս կփոխեն։ Սպասում ենք հայկական ժամանակի հրապարակմանը, թե երբ է դա լինելու։ Սա ևս փաստ է։ Եթե չի կարելի պաշտպանության երաժշտության ղեկավարներին փոխել նասկու պես, սա այն պաշտոնը չի, այն համակարգը չի։ Բացատրությունը մեկն է, այս իշխանությունը շահագրգռված չի ունենալ մարտունակ բանակ։ Շահագրգռված չի, որովհետև մարտունակ բանակի պարագայում մեր ժողովրդի պահանջը իշխանության նկատմամբ կլինի այլ։ Կպահանջեին, որ ճանապարհ չհասնես, կպահանջեին մի շարք այլ հարցեր։ Իսկ ստեղծված է մի վիճակ, երբ սարսափը հնարավոր պատերազմի վերաբերյալ, այսպես հնարավորություն է տալիս իշխանությանը գնալ քայլերին, որոնց երբեք ժողովրդը թույլ չէր տա գնալ այլ պարագայում։ Եթե լիներ այդ զգացումը, որ կամ մարտունակ բանակ և երկիրը պատրաստ է պայքարել ազգային շահերի համար։ Իմ տպավորությամբ այս վիճակը նաև ինչ-որտեղ արհեստականորեն է ստեղծվում։ Կրկնում եմ, ես այլ բացատրություն չունեմ, եթե որևէ մեկը ունի, վատ չէր լինի, եթե հնչեցնեին։